просто ме економичне да на фокус на тези шеци ки от Юрий Кръпус. Ам на хадер палцев от КСБ на Конституционен Ишо. Ենք ունենք առաջատար ուղղություններ, դրանք են արդյունաբերություն, ծառայություններ և առևտուր։ Արդյունաբերությունը չի դե համախմբում արդյունքն ավելի քան 15%-ով, ծառայությունների և արդի դեպքում աճը ավելի քան 14%-ը ուրախացնում հանգամանքի, որ դա տեղի ունենում արդյունքն շատ բարձր ցուցանիշների ազդեցությամբ, մենք ապրանքների արտանում ավելի քան 23%։ Եվ հաջորդ լավ լուրայինը, որ գյուղատուն շինարարությունը ի վերջո նախորդ 10 ամիսներին արձանագրված բացասական դերից հետո արձանագրեց դրական դեպիզիտ փոքր, բայց աճ։ Գյուղատուն տեսնում ճիշտ եք նկատում, որ միակ ոլորտն է, որ տնտեսության այս տարվա ընթացքում չունեցավ նախորդ տարվա համեմատ բարձր ցուցանիշներ, դրանք ունեցած պատճառները, այդ թվում գյուղատնտեսական, մենք հուսով ենք, որ տարեվերջին տնտեսական ցուցանիշը, տնտեսական ակտիվության ցուցանիշը կմնար մոտավորապես այն մակարդակին, ինչպիսի այնտեղ է, որ 15%-ը արդեն ամփոփված է, զգալի կշիռ է ազդեցություն ունելու համար, իսկ համախառն արդյունքը որպես կանոն աճում մոտավորապես այն ինվեստիցիան, որ կան ու համախառն թողա, իսկ նախորդների փորձը, դինամիկա, կայում է, որ դրանք շատ մատության ես տարվա ավարտին քիչ մնաց կամ թեք կտեսնի։ Այսինքն շինարարություն և գյուղատնտեսությունը բացասական ցուցանիշներով են պատճառը։ Շինարարությունը չէ, ապա շինարարության ցուցանիշները դրական են, թե կուզե փոքր։ Գյուղատնտեսությունը հավանական է, որ մեկ ամսվա ընթացքում չի հասցնել դրանք, բնականաբար, որովհետև գիտեք, տարեկան թողարկումը կշիռ է, կշիռ է, 11 ամիսներն ամփոփված են, ինչպես նշեցիք, առանց դրական նոր ձեր գործունեությունը ձեր նշեց 3 հրապարակը ձեր եք կարող եք տեսնել։ Չէ, ես ինչև հետ եմ ասում։ Ճիշտ եք ասում։ Այդ գործիքերի նկատի ունեի, որ Կարեն Կարապետյանը եկավ, մենք հիշում ենք տարբերությունը մոտ 30% էր ասում ամիսը, դա տպավորիչ տարբերություն էր և ինքը հարցը դրան է, ոնց է ստացվում, որ այդպես կտրուկ տատանումներ են լինում, այնինչ պետքա որ այդպիսի կտրուկ տատանումներ չլինեին։ Այդ հարցը կարող եք դրան։